Եթե իրանց անձնագրի մեջ գրանցված է, բոլոր գիրքը, իրանց անձնագրերի մեջ գրանցած է, բացեք նա, իրանք կետ ու այդ կոտը փոխում է անձնան, գրանցում է։ Գրանցած է։ Եթե գրածը տրանսմիտեր, ուրեմն պարտավոր են իմանալու, թե ինքը ինչի համար են ներս մտնել, որովհետև ինքը կարող է իրականում կարողություն անի, ժողովրդի անունից, ամբողջ հայազգի անունից, ծայ ժողովուրդը մի թույլ տվեք ինձ շատանա, հարց եք բարձրացնում ազգային ժողովում, պատգամավորները, իրավունք ունեք մտածելու ձեր երեխայի մասին, իրավունք ունեք արտահայտելու ձեր կարծիքը, ներկայացնելու ձեր պահանջը, եւ բոլոր ձեր հարազատներին, բոլորին կանչեք այստեղ, եւ պահանջեք, որպեսզի ներկայացնեն հստակ պատասխան, ոչ թե այսպես. Ընդունը, որը որ ցույց տրվեց, դա ուղղակի ՀԿ-ների ստորագրությունն է հրավերք էր, եւ թեման եղել է բացարձակապես մարդու իրավունքների պաշտպանության, երեխաների եւ մնացած օրակարգում նման հարց չի եղել, նախորդ ոչ ոք տեղ չի եղել, եւ բոլորը տեսակ Տիկին Զորավյանի վերաբերմունքը, քաղաքակիրթ վերաբերմունքը, երբ որ ավարտելուց հետո ինքն իր խոսքն ասեց, եւ սա չի անպատասխանում իրականությանը։ Տիկին Զորավյանը տեղ չի եղել։ Ես աշխատել եմ երկար տարիներ Տիկին Զորավյանի հետ, մի քանի տղամարդկանցից ավելի լավ տղամարդ է եղել, եւ չէր կարող համդուրժել, որպեսի նման բան տեղ ունենալ խորհրդարանում։ Էնպես որ այդ թուղթը, որը ցույց տվեց, դեռ դա մենք պարզաբանենք, կմեկնաբանենք, եւ դրա բացարձակ լուսաբանումը ես ձեզ խոստանում եմ, որ դա տեղի կունենա։ Էնպես որ բոլորը հաշվի առեք այս փաստը, եւ իմ խնդրանքը հենց նոր խոսեցի Տիկին Զորավյանի հետ, հերախոսը, որը գտնում է Ստրասբուրգում, այլապես ինքը կլիներ այստեղ եւ այդ հարցերի շուրջ կխոսեր եւ մարակրկի ձեզ կտար բացատրություն։ Ես խոստանում եմ, վերադարձից հետո անձամբ Տիկին Զորավյանի հետ կհանդիպենք եւ դրա մասին կստանանք մարակրկի պարզաբանում։ Նման բան չի եղել։ Լուս։ Լուս, մի հատ բեր։